Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, իմ հյուրն է ավանդույթի համաձայն, շաբաթը սկսում ենք պարոն Նահապետյանի հետ, Հայկ Նահապետյանը, բարև ձեզ պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես 3 հրաժեշտ տվեցին Տիգրան Քյոսայանին։ Մեր ցավակցությունները։ Այո, ցավակցությունները իսկապես իր հարազատների շատ ծանր փուլ են ապրում, գիտենք որ Մարգարիտա Սիմոնյանը նաև ծանր հիվանդություն է, բայց ինքը շատ ուժեղ մարդ է, ինքը մեծ անհատականություն է, բացառիկ անհատականություն է Մարգարիտան, հույս ունենք սա էլ կհաղթահարի, ինքը միշտ առաջին ճակատում է եւ այն ինչ որ ամենայն դեպս լրատվական դաշտում այն ինչ որ չի ստացվում, զբաղվում է դրանով Մարգարիտա Սիմոնյանը եւ միանգամից արձանագրվում է մեծ հաջողություն, այսինքն այս մարդը իմաստով տաղանդավոր մարդ է, չեմ ասում, որ ստեղծել էր մի այնպիսի լրատվական Ռաշա-Թոդեյ, որ աշխարհով մեկ ուներ մեծ սփռում եւ գերտերությունները բոլորը սկսեցին պայքարել Ռաշա-Թոդեյի դեմ, այսինքն այդպիսի մեծ ազդեցություններ իրենք, ինչ գիտեմ 50-60 տարվա BBC-ներ, CNN-ներ փաստորեն չէին կարողանում այդ մրցակցությանը դիմանալ։ Եվ այսեն երկրները որոշեցին հենց երկրներում փակել, ովքեր առավոտից երեկոն խոսում են բացարձակ արժեքներից, խոսքի իրավունքից, խոսքի ազատությունից, դեմոկրատիայից։ Ցավալի էր, շատ ցավալի էր Տիգրանի կորուստը մի քանի առումով, ես ճիշտ ասած շատ կարճ կուզենայի 3 բան առանձնացնել, նախ հայկական ինքնության պահպանումը, այս անձը միշտ նկատելի է, որ հենց այնտեղ էլ որտեղ որ ինքը կա, այդտեղ կա հայկական ստեղծում էր հայկական միջավայր եւ կարողացավ կյանքի հատվածում նաեւ ստեղծել ունենալ, ես կարծում եմ ցանկացած տղամարդու երազանքն է, հատկապես դրսում ապրող ունենալ, ինչպես ասում են, մեծ հայկական գեղեցիկ ընտանիք եւ ավանդական ընտանիք մայրերով, հայրերով, տատիկ-պապիներով, հորաքույրներով եւ շատ երեխաներով ինքը կարողացավ ստեղծել այդպիսի ընտանիք, ես քանի որ Մոսկվայում հաճախ եմ նույն շատերի հետ շփվում եմ, նաև ինձ ասում են, որ այդպես իրենց մինայք, իրենք շատ ջերմ ընտանիք են հայկական մեծ խոհանոցով եւ շատ հյուրերով, այսինքն նաև շատ հյուրընկալ, սրտաբաց, տրնաբաց ընտանիք էր, այդպիսի ընտանիք էր ստեղծել Տիգրան Քյոսայանը։ Երկրորդ, ինքը 3 ցավակցություններ է լսում եւ այնտեղ 1-2 ասացին, որ բան իր սիրտը Հայաստանի հետ էր, դա զուտ խոսքեր չեն։ Հիշում եք, որ նախ անընդհատ եւ ինքը եւ Մարգարիտան մեզ զգուշացնում էին 18 թվականին զգուշացրեցին, 19 թվականին զգուշացնում, պատերազմից առաջ զգուշացրեցին, պատերազմի ընթացքում, պատերազմից հետո թե մեզ ինչ է սպառնում եւ ուշքի եկեք հայ ժողովուրդ, ցավոք սրտի այդ սթափությունը մենք չունեցանք եւ շարունակում ենք ունենալ այսքան կորուստներ։ Իր սիրտը իսկապես Հայաստանի հետ էր, եթե հիշում եք, պատերազմից հետո ինքը այնտեղով հաղորդում ունի եւ այնտեղ խոսք ասած ուղված Նիկոլին, ես չի ուզենա նորից դա հնչեցնել, որ քեզ շատ դաժան բան է սպասում, դու պետք է երկար ապրես եւ ինչ է քեզ սպառնում, անգամ չեմ ուզում կրկնել, որտեվ դու այդպիսի հրեշ ես եւ ինչ ես արել հայ ժողովրդի հետ եւ հայ ժողովրդի վրեժը քեզանից լուծելու էր։ Այնտեղ սա մեծ ցավ կար երկրի կորուստի այս պատերազմից հետո այս կորուստի այս ողբերգության նկատելով, որ ինքը ուղղակի ցավի տառապանքի մեջ է, որ իր երկիրը այդպես է ինքը ոչինչ չի կարողանում անել։ Եվ երրորդ, ես կարծում եմ սա էլ շատ բարձր հատկանիշ է, գիտեք, ամեն տղամարդ չի, որ հրապարակային կարող է ընդունել եւ ինքն էլ սովորական մարդ չի, ինքը նախ Քյոսայանի որդին է, ովքեր որ չգիտեն անորսալի վրեժարների եւ ոչ միայն եւ գալիս է սեպտեմբերը տղամարդիկ այդ ֆիլմերի հեղինակն է, ռեժիսորն է Քյոսայանը, հայտնի ռեժիսոր իր հայրը եւ այդպես բան ընտանիքում է մեծացել, ինքն էլ շատ հայտնի դեմք է, բայց հարցազրույցներից մեկի ժամանակ, երբ որ հարցնում են ձեր տանը ում խոսքը եւ այլն, ասեց, գիտեք, հիմա ձևեր չեմ թափելու, Մարգարիտան ինձանից շատ խելոք է եւ խելացի է։ Ես ասեմ, միայն խելացի եւ կայացած տղամարդը կարող է այդպիսի բան խոստովանել, որտեղ տղամարդիկ այդպես հիմնականում բարթույթավորված, եթե իրենց կողքը վառանհատականություն եւ խելոքին է լինում, այդպես շատ ավելի բարթույթավորում են եւ ոչ թե ավելի ազատագրված եւ ներքին ազատության բանով այսպիսի բաներ են ասում, ինչպես ասես Տիգրանը Քյոսայան, որ այո, ես ընդունում եմ, որ
ինքը շատ ավելի խելոք, ինքը շատ ավելի արագ է մտածում, շատ ավելի շատ ավելի խելացի է նայում մի շարք հարցերին, լուծումներն է շատ արագ գտնում եւ այլն եւ այլն։ Ինչևէ, շատ ցավալի է մի վառ անհատականություն կորցրեցինք մեր հայրենակից, նորից եմ կրկնում, իր մեջ հայկականությունն ու հայությունը ունենալով, կրելով, դրանից չամաչելով, ընդհակառակը որտեղ որ լինում էր, այդ ավելի մեծացնելով, դրան ավելի մեծ ուժ, էներգիա ու շուկ տալով ցավակցություններս իր հարազատներին։ Իմիջիալոց այստեղ էլ Հայաստանում էլ շատ հարազատներ ունեն։ Ես գիտեմ, որ անգամ այդ կապերն էին պահել իրենք, այսինքն այնպես չի էլի, մենք Մոսկվայում ենք, հեռու ենք, բոլոր առումներով շատ կարգին մարդիկ, շատ ափսոս ցավակցություններ։ Եթե այդ կապված բան ունեք, եթե ոչ, անցնեմ հաջորդ թեմային։ Այո, ցավակցությունս եւ առողջություն մաղթենք Մարգարիտա Սիմոնյանին, որտեղ շատ կարևոր ճակատում է գտնվում, ավանգարդում է գտնվում։ Բարձր բարոյական։ Եվ պատահական չի, որ այո, եվրոպական մի շարք երկրներ եւ Միացյալ Նահանգները հստակ դիրքորոշում են Russia-Today-ի նկատմամբ, իսկ տեղեկատվական քարոզչական դաշտում այդ լրատվական կառույցի հաղթանակը առաջին հերթին պայմանավորված էր ղեկավարի եւ անձնակազմի պրոֆեսիոնալիզմով եւ մոտիվացիայով։ Այդ մարդկանց համար գումարը չի կարևոր, հա։ Ի տարբերություն արամեծյան բոլոր լրատվամիջոցների, որը բիզնես է կամ ինչ-որ օլիգարխների ձերքի գործիք իրենց շահերի սպասարկման համար, այստեղ լրիվ այլ է։ Մարգարիտան այդ կառույցով իրականում սպասարկում էր եւ սպասարկում է Ռուսաստանի պետության ազգային պետական շահերը, սա շատ կարեւոր է, հա։ Այն ինչ որ ցավոք սրտի մեզ մոտ օրինակ բացակայում է, հա, պետական լրատվամիջոցը, օրինակ հիմնականում հանրային հեռուստատեսությունը եւ նրա կարևոր հաղորդումները սպասարկում են մի հարբեցող ծաղրածուի, նրա քաղաքական խմբակի եւ մի քանի օլիգարխների շահերը։ Այդ առումով է երևում, որ պետությունը ինչքանով է մրցունակ այլ պետությունների հետ։ Ի տարբերություն մեզ, օրինակ Ադրբեջանում լրատվամիջոցների ճնշող մեծամասնությունը առաջին հերթին սպասարկում է ոչ միայն Ալիևի, այլ այդ պետության ազգային պետական շահերը։ Դա համար այդ մրցակցությունում հայկական կողմը առասօր պարտվում է։ Այսքանն է, ես կարծում եմ, այո, ինքը 68 չբոլորած անձնավորություններ, բայց շատ բան հասցրեց, մեծ ճանահետք թողեց։ Այնուամենայնիվ մարդը իր աշխարհիկ երկրային կյանքում ինչ հետք է թողում, ինչ գործերով։ Ինքը թողեց վստահաբար, ցավոք իմ ամենամտերիմ եւ կարծում ձեզ մտերիմ անձանցից մեկը, ինչով իրեն ձերբակալել է Արմենը Գրիգորյան, ինքը շատ մոտ էր։ Այո։ Ուրեմն Քյոսյանի հետ ինձ ասել էր մի օր անպայման ուզում եմ երեկով հանդիպենք Մոսկվայում, ցավոք սրտի Արմենը վաղաժամ, Արմենի սպանեցին, ոնց ուզում եք գնահատեք, այդպես է իրականությունը, սպանության տարբեր ձևեր կա, հա, վիճակ ստեղծեցին, որտեղ այդ մարդը մահանա, փաստորեն Քյոսյանն չկա, բայց կարծում եմ, որ այդ պետության քաղաքականությունը անկախ նրանից իր լավագույն զավակներից քանիսն են գնում, իսկ այսօր շատ լավագույնները մարտի դաշտում են իրենց հայրենիքը պաշտպանում, սա էլ ես ընդունում եմ, որ Քյոսյանը տեղեկատվական քարոզչական դաշտում ինքը պատերազմի մեջ էր, այնտեղ այդ դաշտում էլ է գնում կռիվ եւ այդ առաջամարտիկներից մեկը այո, ինքն էլ է ասում, որ այդպես է, այո, այդպես է, հա, այդ չեմ ասում իր բականին անկեղծ եւ խիստ գնահատականները հարբեցող ծաղրածուի, որտեղ հոգի խանգարմունքի էին սրանց հասցնում սան եւ իր զուգընկերոջը։ Սա իրականությունը, դե ասում են պատերազմում թույլ չտվեց, որ Հայաստան գա վերջին տարիներին, չգիտեմ ով է իր այսպիսի բան երբեք չի եղել։ Որևէ մի ղեկավար նախկինում իրեն նման բան թույլ չի տվել, հազար քննադատություն է հնչել, ինչ ասես եղել, այսպիսի բան չի եղել։ Իսկ այս մարդն է որոշում արդի գան իրենց հայր։ Ինչևէ, մեր ցավակցությունները եւ այսպես իշխանությունը խրախուսում է վենդետան, Նարեկ Օհանյանին հերոսացնելու օպերացիան սկսված է Չակերտավոր, ուրեմն մեկ շաբաթվա մեջ 4 զոհ, 3 հանցագործություն, սպանություններ,
եւ իբրև թե հայտարարում են, որ իրենք բացահայտել են, Նյուզեմը գրում է, որ արդեն 2 օր է համացանցում ակտիվորեն տարածում է Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակի կայքում դեռևս այս տարվա փետրվարի 10-ին հրապարակված մի տեսանյութ, որում Փարաքյանին դիմանդիր համայնքապետ Վոլոդիա Հովհաննիսյանի եւ ընկերոջ սպանության օժանդակելու համար կալանավորված Վալոդիա Գրիգորյան, այո, Նարեկ Օհանյանը պատմում է, թե ինչպես է եղբայրը եւ իր ձեռքերում մահացել, տխուր երաժշտության ուղեկցությամբ եւ այլն եւ այլն։ Նախ դուք հավատում եք արդյոք այս ամենին եւ այստեղ ինչ զարհուրելի բան կա, ինչով են նպաստել Նիկոլեևս իշխանությունը, որ այս սպանությունը տեղի ունենա, ինչու սա քպականներ են, չէ՞, փաստորեն։ Սա ինչու սա վենդետա է, թե վենդետա չէ, եւ դուք հավատում եք արդյոք սրան, որ իբրև թե բացահայտվել է, չի բացահայտվել, ընդհանրապես հանցագործություն է։ Նախ տարբերակ, ես տարբերակներ ասեմ, քանի որ նախաքննությունը գնում է եւ ներքին գործերի նախարարությունը ոչ ավելի ոչ պակաս հրապարակավ հայտարարում է, որ սպանությունը բացահայտված է։ Նախաքննությունը չի ավարտվել, բայց ինքը հայտարարում է։ Այսինքն կա, չէ՞, կողմնակալ վերաբերում։ Միգուցե Փաշինյանը իր արտիստիզմով ձեռքը հարվածել է սեղանին եւ ասել է ես արտասահմանից գամ բացահայտված լինի, բայց տարբերակ կա, ենթադրենք Ում գրպան ուզում եք գցեք այդ, կապ չունի, ես գամ բացահայտված լինի։ Տարբերակ կա, ենթադրենք այդ անձն է սպանել։ Ուրեմն ես կարդացի ուրեմն սպանող անձի եղբոր սպանությունը, որ այս տարի փետրվարին է եղել, ուրեմն հայկական ժամանակ իրենց հարցազրույց է վերցնում։ 30 թեման։ Այսինքն բերում է մի վիճակի, որտեղ անուղակի է այդ անձը, որը հիմա կալանավորված է կրկնակի սպանության համար, ինքը անուղակի ասում է, որ միակ լուծումը, եթե իրավական լուծումներ չունեն, սպանողին սպանելն է կամ պատվիրատուին սպանելն է։ Այսինքն այդ դեպքում որտեղ է իրավապահ համակարգը, հետաքրքիր է, չէ՞։ Այսինքն ակնհայտ է, որ վրեժխնդրության Փող են նախապատրաստում, եթե դա ճիշտ է, որ իրենք են արել, այո, տարբերակ, եթե ինքն է սպանել, եւ իրավապահ համակարգը, ինչպես ասում են, ինչպես երկրում քաղաքական առումով, կառավարման առումով բարդակ է, նույն բարդակը նաեւ ներքին գործերի նախարարությունում է։ Վստահաբար եմ ասում, որովհետեւ այդ դեպքում այդ շրջանում համատարած խուզարկություններ կլինեն, հսկայականակ զենք կա կուտակված մարդկանց մոտ 44 օրից հետո այնուամենայնիվ փաստորեն զենք բերվել է Հայաստան, դա շատ վատ է, բայց ինչև է։ Այսինքն եւ իդեպ քաղ պայմանագրի այդ կառույցի ղեկավարը, որի հորաքրոջ տղան է այս անձը, որը ձերբակալված է, նրա տան մոտ փետրվար ամսին ծեծի են ենթարկում մի տարեց անձին։ Հետո անձը գնում է իր որդու հետ է գալիս։ Հայրեն ասած այնքան են ծեծում, որ դա դառնում է սամասուտ։ Եվ սրանք գնում են իրենց ընկերներին։ Նաև այդ թվում այն ժամանակ համայնքապետը ԿՊ-ի ներկայացուցիչներ եւ գալիս են փաստորեն ընկերներով վիճաբանություն կրակոցներ, բայց հետաքրքիր գիտեք ինչն է, որ քաղաքապայմանագրի այդ կառույցի ղեկավարը, որ փետրվար ամսին համայնքի Փարաքարի համայնքապետն էր, նրա նկատմամբ 0 քրեական գործ։ Ոչ միայն նրա, 2 անձ դաժան ծեծել են, մարմնական ծանր վրացվածքներ եւ այդ գործը փակվեց։ Այսինքն դա նաեւ հող է նախապատրաստում, որ ծեծելով կարելի է հարց լուծել եւ չպատժվել, բայց ոչ բոլորի։ Ավասիկ երևի այս հոգեբանություններ ինչեւէ բերել նրան, որ հոր ու տղային ծեծելուց հետո նրա անկերների հետ երբ գալիս են ճշտելու թե պատճառը որն է, տեղի ունեն կրակոց։ Եվ այդ կրակոցի արդյունքում այսօր ձերբակալված այս անձի եղբայրը զոհվում է։ Բայց դուք ճիշտ նկատեցիք, որ իրենք ջարդում են 2 հոգու, հարցնում են, այո, իրենք այդ ամեն ինչը անում են, հետո նրանք գալիս են այսպես, հիմա բանին, սրբազաններին դարի հանցագործ են հռչակել, թույլ չեն տալիս մարդկանց հետ շփվեն, խափանման միջոցը բան փոխել են, տարել են, բա ուր են ձեր դրանից հետո հարուցած գործերը, որտեղ են այդ ԿՊԱ-ականները եղել, հա։ Մի ուրիշ բան ասեմ, պարոն Նահապետյան, ուրեմն ես ծանոթներ ունեմ, որ տանը որսորդական փամփուշտներ եւ այլ փամփուշտներ են գտել, գիտեք ինչ են անում իրենց հետ։
Ինչ քրեական գործ էր, ինչ տերոր է այս մարդկանց նկատմամբ, ինչա։ Բա ուրեմն սպանություն ա տեղի ունենում, հանցագործություն ա տեղի ունենում, ծեծ ու ջարդ ա տեղի ունենում։ Քո քպական շները, Նիկոլ, շներդ ազատության մեջ մնում են, այդ ոնց եղավ, այն որտեղ որ դու պետքա գնաս գտնես, հանկարծ այս մարդկանց մեջ հայրենիք կա, գնա մի հատ փամփուշտ գտնեմ, չգիտեմ որտեղ 1000 գործ ես հարուցում, այս մարդու տանը փաստորեն զենք, ճիշտ է։ Զինամթերք, ինչ ասես լինում է, բա դուք սատ կացեք, այդ դատախա սատ կացես, ում վրա ասես գործ ես հարուցում, ում ասես կալանավորում ես, մի հատ ստիպում եք սրբազաններ ու չգիտեմ ազատամարտիկներ ու պայքարողներ բանան է կալանավորեք, բա որտեղ է այս դրանց իրավական համակարգը։ Չկա իրավական համակարգ, կա մի մարդու կամք, չկա իրավական համակարգ։ Այդ մարդը ասում է Պողոսը պիտի նստի, Պողոսը նստում։ Չէ, բայց կա նաև հանցագործություններ, սպանություններ համատարած։ Նստելուց հետո հիշում եք ես այս տաղավարից քանիսս ասել եմ, բռնություններ, բանտարկություններ, խոշտանգումներ, վերջը կրակոցներ։ Հիշում եք, չէ՞, ասում էի, չի կարող խունտան չի կարող, երբ որ մարդկանց փորձում է վախեցնել, մարդիկ չեն վախում, նստացնում է, մարդիկ այնուամենայնիվ կեցվածք են դրսևում, ես հիշում եք Չիլի օրինակն եմ միշտ վերում։ Դրանց հետո սկսելու են կրակել, օրը ցերեկով կրակելու են։ Ավասիկ էս կրակոցները ճիշտ է, հիմա ես տարբերակ ասենք մի սցենար եմ ասում, որտեղ իսկապես ումը որ ձերբակալն են նա է արել տեսականորեն, որին ես խիստ թերահավատ եմ, որովհետև հետաքրքիր է, ասենք պրոֆեսիոնալ, նա գիտեք ինչ, սպանության ժամանակ շատ արագ հայտնում է տեսանյութ, որը իդեպ իրավունք չուներ հայտնել։ Հետո կրակողը ինքը պրոֆեսիոնալ է լինում, բայց այդտեղ ինքը ամեն կերպ փորձում է ցույց տալ, որ ինքը դիլետանտ է։ Ուրեմն պրոֆեսիոնալ մարդասպանը ինքը կրակելուց հետո հսկողական մի կրակոց է արձակում։ Կրակելուց հետո, առաջին կրակոցներից հետո, ինքը չի գնում մի 5-6 մետր հեռու, հետո հիշում, որ պիտի գա հսկողական կրակի, հա։ Հետո գալիս է հսկողական է կրակում, հետո իդեպ չեն գտել այն հեռախոսը, որով նկարում է, հետո ավտոմատիկ խզակոթով ինչ-որ հարվածներ, այսինքն իրականում բեմականացում է, որ այդ անձը վրեժխնդրությունից ելնելով է անում, հիշում եք ես հոկտեմբերի 27-ի օրինակը միշտ զուգահեռում է, երբ Կարեն Հունանյանը ավտոմատիկ խզակոթով Վազգեն Սարգսյանն էր խփում, որտեղ մեջը ատելություն կար, այսինքն սպանելուց հետո նաև ուզում է մի հատ էլ սպանի, մահացած մարդուն։ Այդ մարդասպան կոչվածը առ երևույթ ինքը ցույց է տալիս, որ անընդհատ ուզում է սպանի, որտեղ մեջը վրեժ կա։ Այսինքն վատ արած հետաքրքիր է, չէ՞, սպանություն կատարողը Թուրքիայի նայրին, Թուրքիայի գործակալ էր, այսօր այդ Վազգեն Սարգսյանի հարազատն է դարձել Թուրքիայի գործակալ։ Ինչ է այս կյանքը։ Այսինքն երկու տարբերակում էլ ձեր մատնանշած, առաջինը, եթե ընդունենք, որ այդ մարդիկ են, ուրեմն Նիկոլի եւ իրանց բանդայի թողտվության հետևանք է դա, բացողության եւ գուցե իմացությամբ մի հատ էլ նպաստել են, որ իրանց մեջ դա ավելի խթանեն, ավելի սենց զարգացնեն, որ այդ մարդը գնա դանի եւ երկրորդ Եթե դա բանա, էլի ծածկատ, այո, մարդասպանը ծածկատոպոսի են։ Եվ այս անձին հիմա հերոսացնելու իմաստը ո՞րն է, ասեմ ձեզ։ Հիմա պատկերացրեք, որ սպանողը պրոֆեսիոնալ մարդասպան է, բայց գցում են այս անձի գրպանը։ Հիմա ես զուգահեռում եմ մի քանի օր առաջ, երևի մի 10 օր առաջ Միացյալ Նահանգներում մի լուրջ անձի սպանեցին, որը ապագա Տրամպի թիմում ապագա տեխնացուներից մեկն էր, ալբանյակներից մեկն էր, այսպես ասած։ Ուրեմն, գիտեք ինչ, ես դա երբ որ ասում է ինչ զենքով է կրակել, ինչ հեռավորությունից եւ ինչ մի կրակոցով սպանել է, ես հիշեցի ժամանակին, երբ Քենեդուն սպանում են, հետո պարզում է, որ մի Օսվալդի ինքն է սպանել իբր։ Հետո այդ Օսվալդին ձերբակալում են, հետո իրեն սպանում են իրական իբր կրակողին, հետո սպանողին են բան տանում ընդեղ սպանում ու հետքերը լրիվ կտրվում է եւ հիմա արդեն պարզվում է, որ Քենեդուն սպանել են կոնկրետ պատվերով, իտալական Կոզա Նոստրայի պատվեր ինքն է ստացել, կենտրոնական հետախուզական վարչության պատվերով։ Հիմա սա ինչու ես հիշեցի Ամերիկայի այս վերջին կրակոցը, շատ կարևոր անձ, որը ապագա նախագահներից մեկն է դառնալու ԱՄՆ-ի։ Ուրեմն այն կրակոցը, որ այդ անձը արել է, ուրեմն կրակել է շատ պրոֆեսիոնալ զենքից, որին ինքը երբեք չի տիրապետել։ Ինքը տիրապետել է, ասենք, խոշոր տրամաչափի զենքին, դիպուկար զենքին, բայց ոչ 5.25
դրամաչափի փամփուշտներով։ Դա արել է գերպրոֆեսիոնալ, հիշեք իմ խոսքը, այդ անձը, որը ձերբակալված է, իբր Տրամպի կողմնակիցներից այդ հայտնի անձին սպանելու, ինչ որ ժամանակ հետո բանտում մահանալու է։ Դա մինչև հիմա ցուցմունքեր չի տվել։ Հա, այսպես ասենք։ Հիմա ես զուգահեռում եմ բերում եմ այստեղ։ Պատկերացրեք, որ սա պրոֆեսիոնալ մարդասպան է եւ իր գործը արել է, բայց իմիտացիամբ տանի այնպես, որ ինքը ցույց տա, որ ինքը այն անձն է, որը վրեժխնդրությամբ լծված է։ Այսինքն սկզբից մինչև վերջ զարմանալի չի, որ դա Նիկոլի կնոջ թերթն է անում, շատ կազմակերպված, բոլորը ասենց իրենց ֆեյքերը ակտիվացած, այսպես ցավում են մարդասպանի համար, հասկանում են իր հոգեվիճակը, չգիտեմ, իրենց բանի մեջ է էլի։ Հիմա պատկերացրեք, կազմակերպված տանում իբր ումը որ ձերբակալել են եղբորը, ասենք իրեն նախորդ ասում են, լսի ասում են, վերջին հաշվով եղբորը սպանել են։ Դու էլ նենց հեղինակություն ունեցող անձնավորություն ես։ Ինչ ես կարծում, որ եթե տեսականորեն դու սպանես պատվիրատուին, ասենք ներկա համայնքապետին, քո հեղինակությունը ինչքան կլինի, շատ մեծ, բայց դե սպանությունը բավականին ծանր հանցագործություն է եւ դու բանտում երկար կնստես, կարող է ցմա չնստելը, կարճ նստելը, դա մեր գործն է։ Իսկ եթե պարզի մի տարի քննություն գնա, ենթադրենք, ու մեկ էլ պարզի, որ մի հատ հանգամանք է հայտ գալիս, որ այս մարդը ազատության մեջ, ենթադրենք այդ ժամին, որտեղ կրակոց է եղել, ասենք եղել է մի վայրում, որտեղ 50 հոգի տեսել է։ Բայց կարևորը այս պահին ԿՊ-ն իր հարցերը լուծի, առջևում ընտրություններ են, հաղթանակ կատարվել այդ ինչ որ մի համայնքում, ժողովրդի մեջ նախ վախ են տարածում, որ տեսեք ինչ կարող է լինել նա, ով որ այս իշխանության դեմ գնում է, ինչ է սպասում իրենց, եւ իրենց հարցերը լուծում են, վերջացնում են, դե դրանից հետո ում է հետաքրքիր, նա ազատության մեջ կհայտնվի ինչ կան, եւ հետո գիտեք ինչ որ պետությունն է այնտեղ, չէ, ճիշտ է, ասում եք բանդայի տեսքով, բայց եթե այնպես չի, նա կարող է երկար այս մարդու հետ աշխատել են, կազմակերպել են, այսինքն սա, այսպես ինչպես ասում են, վերջաններից մեկն է։ Այո, վերսաներից մեկն է, բայց ոչ միակը եւ բացարձակը։ Որտեվ այդ դեպքում նաև այս սպանությունը ինչ է լինի, միևնույն է ԿՊ-ի վրա է եւ Նիկոլի վրա է։ Եթե անգամ սա իբր թե վենդետա է, բայց ես ինչ որ չեմ հավատում այդ վենդետային, 10,000 երեխա տարել ինչ որ վենդետա չես տեսնում կամ չգիտեմ ինչ ասես լինում է, ինչ որ մի տեսակ դրան չեմ հավատում։ Եթե դա է, բա որ գրողի ծոցներ քո իրավական համակարգը, քո քննչական ամբողջ, քո դատախազություն, որտեղ քո ոստիկանություն, ներքին գործեր, որտեղ եք դուք եղել, եթե այդպես է։ Երկրորդ դուք բոլորդ խթանել եք, եթե դա էլի շարունակությունը նպաստել եք, խթանել եք, որ դա լինի։ Եվ երրորդ, սա ընդամենը շատ լավ բեմադրված է, պետք է որ այս մարդուն սպանեիք եւ հեռացնեիք, այս ամեն ինչը բեմադրված, այդ ամեն ինչը արվել է։ Այսքան, այսինքն առաջին, երրորդ պարագայում է քո մեղավորությունն, ուզես կապիկություն արա, ուզում ես հանձնարարություն տուր, այս մարդուն սպանել եք դուք, այսքան բան։ ԿՊ-ն բանդան սպանել է այս մարդուն։ Ուրեմն այն կրակոցները, որ տեղի ունեցավ ավտոմատ ինքնաձիգով, հա, այս մարդը փաստորեն պատրաստում էր 8 ամիս։ Հա։ Բա որտեղ էր այդ ոստիկանությունը։ Ինչու, չէ, գիտեք, ասածս ինչ է։ Այսինքն մարդը, գիտեք, աֆեկտի ժամանակ, երբ որ մարդը հանցանք է կատարում, իդեպ նույնիսկ եթե սպանությունն է, հա, շատ ավելի քիչ է ինքը դատվում, որտեվ այդ պահին ինքը այդ հոգեվիճակով, հա, այսինքն այս անձը 8 ամիս աֆեկտի վիճակում է եղել։ Չէ՞։ Տրիվիալ բան եմ ասում։ Այսինքն Փարաքարի համայնքապետի սպանությունը ճիշտ ժամանակին եղավ։ Ընտրություններից հիշեք։ Այո, 1 ամիս առաջ։ 1 ամիս առաջ։ Սա հիշեք։ Այո։ Այսինքն 8 ամիս աֆեկտի շրջանում այս մարդը չի կարա էփվի։ Եթե սպանողեր ենթադրենք այն դեպքից հետո մի ժամ, 2 ժամ հետո պատասխան մի օր հələ այդ հոգեվիճակում ես 8 ամիս սա նախապատրաստում է մի գործողություն, որտեղ ընդհանրապես ավտոմատ ինքնաձիգով կրակը հերթ է։ Իրաք մի կողմից էլ դա են նախապատրաստում, որ աֆեկտիվ վիճակում եղել, դա մեղմացուցիչ հանգամանք է, չէ՞։ Այո, այդ դրամար է տարածումը վրեժխնդրության դա է։ Տեսեք, թե սա։ Բայց գիտեք, այս ամեն ինչը հակառակ բանն էլ կա։ Իհարկե երիտասարդ մարդ է գնացել 4 երեխաներ են, փոքրը, չգիտեմ, էլի դա մեծ ողբերգություն է եղել։ Այս անունից, բայց կարող է հակառակ բանը տեղի ունենալ, վախի փոխարեն բոլորովին ուրիշ բան տեղի ունենալ։ Այս մարդը մեծ սիրո արժանացած, հարգանքի արժանացած մարդ է, այնպես չէր պատահական եւ հենց պատահական չէ որ իրեն։ Իսկ ով ասեց, որ այդ միջադեպը որ տեղի էր ունեցել, դա էլ կազմակերպված չի եղել, ով ասեց։ Այդ ծեծու ջարդը,
8 ամիս առաջ, որտեղ դուք գիտեք, որ ամեն կերպ ԿՊԱ-ականները իրանց գոհականներով, իրանց խուժաններով, իրանց շիշ բռնողներով փարաքյալի, չգիտեմ ինչից, այս կողմ չէին գալիս, գնացել էին հարցեր էին լուծում, իսկ ով ասեց, որ դա էլ կազմակերպված չի եղել։ Բա ուր է ձեր իրավական համակարգը, բայց իրավական համակարգը ինչ պիտի անի, եթե սա ԿՊ-ի կազմակերպվածն է, մի հատ բանդա է, բանդայով այս ամեն ինչը արել են։ Այդպես ես կարծում եմ եւ հիմա սպանություններ եւս սպանություններ Ղափանում սպանություն Չէ, դա համատարած հանցագործություն դու ձախողել ես Նիկոլ, դու պրավալ ես տվել երկիրը, դու տանուլ ես տվել ամեն ինչ, հիմա դու տգետ ես, ապուշ ես, թյուրիմացություն ես, թե ինչ ես, թե ծախու ես, փաստա, քո թվերով, քո ձեր ներկայացրած թվերով տանուլ եք տվել համատարած տանուլա տված երկիրը։ Եվ այն տղայի ողբերգությունը, հա, մարդը գնում է ապաստանա խնդրում հյուպատոսարանում ու այնտեղ իրան սպանում, այսինքն մի հատ տրամաբանություն էլի հասկացեք այս ամենը։ Այն որ հին անեկդոտ կար, ասում էր եւ այդպես դանակի վրա մի 10 անգամ ընկնում մեռնում։ Այո, չէ, բան ասում են ինքը իրան թիկունքից 5 անգամ խփեց։ Տենց լինում է, չէ, ասում են։ Ուրեմն իհարկե աբսուրդի ժանրից է, որ անձը, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ փորձել է հանձնվել Հայաստանի իրավապահներին, խախտում անելով դատական գործընթացից ընդմիջման ժամանակ ծխելու պատրվակով դուրս է եկել է Հայաստանի Հանրապետության տարածք հանձնացող Սանկտ Պետերբուրգում Հայաստանի հյուպատոսության շենք, որ հանձնվի, դու փաստորեն դու այնտեղ արդեն խախտում ես արել, այո, եւս մի քրեական գործ, մարդը այդ ռիսկի գնով գալիս է, որ արտահանձնվի Հայաստան։ Այո։ Եվ ինքը իրան այդպես դնում ու սպանում է։ Դե ակնհայտ է, որ եւ հետաքրքիր է, որ իրեն Ավագյանի հետ կապում էին ուրեմն Հայաստանից Ռուսաստան ապրանքների ներկրման, որոնք մաքսանենք ճանապարհով են եղել եւ ամենայն հավանականությամբ չի կարող Հայաստանում, ընդ որում գումարը որ ասում էր 50 միլիոն դոլար հարկային ուրեմն Թուրքիայից խուսափել են։ Այսինքն սա նշանակում է, որ Հայաստանի օրվա վարչակազմի բարձրաստիճան պաշտոնատար անձին եւ մի շարք օլիգարխներ այդ գործերում ներգրաված են եղել։ Այսինքն այս անձը ամենայն հավանականությամբ ռուսական կողմը փորձել է ստիպել, որ անուններ տա, թե հայկական կողմից ովքեր են, եւ այդ անունները փաստացի չի տրվել։ Սրանն էլ խոստացել են ամենայն հավանականությամբ, եթե գաս հյուպատոսություն, կարտահանձնենք Հայաստան, հետո այդպես մի տարի կնստես, հետո դուրս գաս, էլի, ինչ որ բան է կմուծվես, դե երիտասարդը երևի թե հավատացել է եւ իր մահկանացու կնքեց Հայաստանի Հանրապետության տարածքում։ Նորից եմ ասում, ցանկացած հյուպատոսություն եւ դեսպանություն տվյալ երկրի այդ երկրի տարածքն է։ Այսինքն իրենց սպանել են Հայաստանի Հանրապետության։ Հետաքրքիր է, հիմա տարածել են ապրելու երկրից, նույն բանն է ասում, Վոլոդյա Գրիգորյանի սպանության մասով իշխանության ներկայացուցիչները շարունակում են անհասկանալի վենդետայի վարկածը, գրել է ապրելու երկրի կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Պարակելյանը, բացառելով միջանձնային խնդիրների առկայությունը, ակնհայտ է, որ նրա սպանության գործով առկա են կազմակերպիչներ եւ պատվիրատուներ։ Դե Այսինքն այս ձեր վարկած այս լոլոները որևէ մեկին, եթե անգամ ձեր լոլոների պարագայում է շատ ճիշտ նկատեց պարոն Ապետյանը, միևնույն է մեղավորն ու պատասխանատուն դուք եք։ Ուրեմն հետաքրքիր ինչն է, որ ներքին գործերի նախարարությունը ասում է, բանը սպանությունը բացահայտված է։ Այդ ո՞նց իմացաք։ Այսինքն ձերբակալված են սպանության մասնակից բոլոր անձինք, կազմակերպիչներն ու պատվիրատուները, ամբողջ ապացուցողական բազան, նյութերը, այդ բոլորը վերցված է եւ դրա հիման վրա նախաքննությունը ավարտված է, պետք է լինի, նախաքննության արդյունքում եզրակացություն կազմում, որ սպանությունը բացահայտված է, այս բոլոր վկաներին քննել են, հարցաքննել են, բոլոր մասնակիցներին հերու թեմոտիկ է սպանության բոլորը կանոնավորված են, բոլոր իրեղեն ապացույցները արգրաված են, որից հետո նախաքննությունը եզրակացություն է տալիս, որից հետո փաստորեն ուղարկում է քննչական մարմիններին։ Բայց նման բաներ չի եղել, չէ՞, նորից եմ ասում։ Այդ դեպքում հարց է առաջանում, ինչու է ասում, որ սպանությունը բացահայտված է։ Իսկ եթե պարզի, որ այս անձնավորությունը այդ ժամին ինքը իմանալով, որ Պողոսյան Պողոսն է սպանողը, ոչ թե ինքը, ումը որ ձերբակալել են, եղբորը, ինքը ունի 100%-անոց ալիբի, որի մասին չէ ասում, իդեպ ասեմ, այդ զենքը, այն հակուր, պատկերացնում եք, մարդը գնում է հանցագործության 8 ամիս պատրաստում է այդ սպանությունը, 8 ամիս գնում է հանցագործության,
հանցագործության ժամանակ եղեն ապացույցներ հանցացող հագուստը Չի վերացնում Չէ, տանում է իր տան, մի կողքի բանում այրում է, հետո քարերի տակ պահում է, որ շները հոտարության գան ու գտնեն։ Այսինքն այս բոլոր ինչի մասն է խոսում, ակնհայտ է, իսկ եթե նորից եմ ասում, մի տարի քննություն է գնում եւ վերջում իրեն ապացույցներ է լինում, որ այս անձումը որ ձերբակալել են, այդ օրը այդ ժամին եղել է մի հավաքում, որտեղ 4 հոգի իսկապես տեսախցիկներով վկայություն են տալիս որ այդ անձը այդ ժամին չէր կարող այդ հանցագործություն կատարել, որտեղ ինքը գտնվել է այլ վարում, եթե այդպեսի տարբերակ ու կոտրվում է, չէ՞ ամբողջ նախաքննությունը, իհարկե 1-2 քննիչի կպաշեն, կասեն սխալ որոշում է կայացել, 1-2-ը նկատողություն կստանան, 1-2-ը գործից կհանվեն, բայց գործը փաստացի կոծկվում է, չէ՞։ Չէ, կարևոր իրենք այս պահին իրենց հարցը լուծում են, շատ հարգված մարդու հեռացնում են այդտեղից, այդ ազդեցությունը թույլատրում են եւ ամենակարևորը վախի մթնոլորտ են ստեղծում, որ տեսեք ինչ է, բայց նորից ու նորից եթե մենք չգիտակցենք, որ արժևում ինչ սարսափելի վախ է, ապա այս մահը գալիս է բոլորից դուրը։ Ուրեմն կամ սա մենք բոլորս հաղթահարում ենք, կամ մենք այսպես թե այնպես ինքը դռները բացել է թուրքերի առաջ, իշ թե ինչ են անելու, Ալիևը ամեն օր ասում է թե մեզ հետ ինչ են անելու։ Հիմա գանք Մայքում, հա, ինչ տեղի ունեցավ, ինչ այս ամբողջ զավեշտը, նախ այս այլանդակությունը, որ ամենաբարձր ամբիոնը փոխանակ օգտագործել, բառ անգամ չօգտագործեց գերիների նկարդիր, ոչ մի բառ չօգտագործեց, որ այնտեղ մենք ունենք գերիներ, խոսքը Նիկոլի մասին է բացարձակ դրա մասին չկար, որ մշակութային նշաններ են, ոչնչացում ընդ որում իր ելույթը լինում է Ալիևի ելույթից հետո, Ալիևը հերթական սպառնալիքներ խաղաղության ոչ մի խոսք իմիջիայլոց, ապա երկրի այդ կապված միջոցառումը 3 բացումն է տեղի ունեցել, ամբողջը հակահայկական, 44-ը սիմվոլիկ է, իրանց հաղթանակի այդ ամեն ինչով, այս մարդը իր ելույթում ոչ մի բարեկամական խաղաղ ոչ մի խոսք չկա, անընդհատ շեշտա, կամ դու գնացել ես այնտեղ ելույթ ես ունեն, Նիկոլ, իրանց թանգարան ունեն, չէ՞, միջև հիմա որտեղ գնում են եւ բան են անում, իրենց վրեժխնդրությունը, ատելությունը, բանը հայ զինվորների, չէ՞, թանգարանը միջև հիմա կա։ Բա դու ինչի՞ չես պահանջում այդ մարդը, այ ողորմելի բոմժ, այդ մարդը պահանջում ասում է գնա քերի հանի Արարատը, բա դե այ ողորմելի բոմժ, ասա գնա ջնջի այդ թանգարան, այդ վերացրու դա, բա ինչի դա չես ասում։ Այս պահին էդ եկավ իմ մտքին, ասենք, ինչքան տենց հազարավոր բաներ կա։ Էվես իզու չեմ ցուցադրում, թե ամեն օր քանի հարյուրավոր, չգիտեմ ինչեր ես, դու հանձնել ու ինչ են կործանում ինչ թանգարաններ, հուշարձաններ, պատմամշակութային կոթողներ, ու էլ չեմ ասում կյանքեր։ Բան չի չես համարձակվում։ Հա, դե լրփազգի, մենակ հայ ժողովրդի վրա է ուժդ պատում։ Գաշճված հայ ժողովրդին ծեփես աչուպատ գորաս այնտեղ սպանեք, այնտեղ չգիտեմ ինչ անեք, այնտեղ գնաս կուր դառնաս, մի հատ բերանը չպտտի, ասի, բա գնացել ես ամենաբարձր 180 քանի երկրի ղեկավարների ներկայացուցիչների մոտ խոսում ես, բան չի չես ասում ուր են գերիները։ Ինչի չես ասում ինչ են անում, ինչի չես ասում, նա կանգնում ասում է, բան է սպանել են։ Սա բերանը չի պտտում, ասի, որ ինչ դաժանություններ, ինչքան երեխա են սպանել, կանանց, ինչեր է տեղի ունեցել։ Հիմա ավելի առարկայական, հա, դուք ընդհանրական այդպես զգացմունքային, ես հիմա ավելի հստակ ասեմ, այս խեղճ կատակը ՄԱԿ-ի ամբիոնից ի դեպ ցանկացած երկրի ղեկավարի համար ամենաբարձր ամբիոնն է, ՄԱԿ-ի ամբիոնը։ Եվ այսպես գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանում Փաշինյան Նիկոլի բարբաջանքից ես ինձ մոտ նշումներ եմ արել, ինչ է ասում, մեկնաբանությունների մեծ մասը թողնում եմ մեզ լսողներին։ Եվ այսպես, կրկին անգամ դեկտեմբերի 91 թիվ, դեկտեմբերի 21 Ալմատիի հռչակագիր, սա, ինչպես ասում են, մատի փաթաթան, այնինչ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը ասում էր, որ երկու պետությունների միջև կա հստակ սահմաններ 89 թվականին խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի միջև հաստատված փաստաթղթեր մինիստրների խորհրդի նախագահի կողմից խորհրդային միության, որը առ ոչինչ է սրանց համար։ Հիմա սա ինչ մտքեր է բարբաջում, որ իբր այդ դեկտեմբերի 21-ի հենքի վրա ճանաչում եւ հարգում ենք միմյանց ինքնիշխանություն, տարածքային ամբողջականություն, միջազգային սահմանների անխախտելիություն եւ քաղաքական անկախություն։ Այս իբր ինքը ճանաչում է։ Ես հեսա իմ հաջորդ խոսքում Ալիևի խոսքից կբերեմ, տեսնենք Ալիևը ինչ է ճանաչում։ Սրա ասածներին
այսպես ասենք, ընդ որում Ալիևը խոսել է ամսի 25-ին սեպտեմբերի, 2 օր հետո է Փաշինյանը խոսել, այսինքն ժամանակ ունեցել է պատրաստվելու։ Հիմա տեսնենք, այս խեղճ ինչա պատրաստում։ Եվ այսպես ինչ մտքեր, որը իմ կարծիքով ուշադրության արժան է։ Ուրեմն մարդկային անասելի տառապանքներ պատճառած հակամարտությունից հետո մեր ժողովուրդների համար ստեղծվել են վերջապես բարիդրացական հարաբերություններ սկսելու պայմաններ հիմնված միջազգային սահմանների անկախտելիության եւ տարածքներ ձեռք բերելու նպատակով ուժի կիրառման անթույլատվության սկզբունքների վրա։ Այս իրողությունը, որը ենթակա չէ եւ երբեք չպետք է ենթակա լինի վերանայման, ճանապարհ է հարթում մեր երկու ժողովուրդների միջեւ թշնաման կերջը փակելու համար։ Մենք վճարականորեն մերժում եւ բացառում ենք վրեժխնդրության ցանկացած փորձ ներկայում եւ ապագայում։ Բայց ամբողջ հարցերն է, որ այն ինչ որ ինքը խոսել է Հայաստանի եւ Ադրբեջանի սկզբից ասում է, ես այստեղ ներկա եմ եղել, խոսել եմ եւ ուշադրություն դարձրեք։ Ասում է Հայաստանի Հանրապետության բոլոր ղեկավարները այս ամբիոնից ունեցած ելույթների հիմնական բովանդակությունը նվիրված եղել Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության կոնֆլիկտին։ Սուտ ասում, կոնֆլիկտ չի եղել։ Եղել է Ղարաբաղի ժողովրդի ինքնապաշտպանության իրավունք, որը Ղարաբաղի մեր հայրենակիցները Հայաստանից կամավորների եւ ոչ միայն Հայաստանից միջոցով իրացել են իրենց ինքնապաշտպանության իրավունքը, հետո ինքնորոշման հենքի վրա հռչակել են պետություն, որի հիման վրա ստեղծել են պետություն, երկիր, նախագահ, օրենսդիր մարմին, դատաիրավական, սեփական բանակ իր սահմանները անխախտ եւ պաշտպանված պահելու քաղաքացիների կամք։ Ինչ հայ-ադրբեջանական կոնֆլիկտ։ Դուք պատկերացնում եք, այսինքն Արցախի էջը սա միանգամից գոյություն չունի, Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտ։ Հիմա, այսինքն այն գլխից սա կեղծում է։ Շատ կարևոր է այս անազատության մեջ գտնող, այսինքն գերեվարած ռազմական գերիների հետ կապված ինչ է ասում։ Ասում է չափազանց կարևոր է գտնվելու վայր անհայտ անձանց ճակատագրի պարզաբանումը եւ երկարամյա կոնֆլիկտի բերումով անազատության մեջ հայտնված անձանց հարցի հասցեագրումը, որը նույնպես մեր ամենօրյա աշխատանքի օրակարգի մաս է, ռազմագերի չկա, գերեվարվածներ չկան, դրանք ոնց ասում, անազատության մեջ հայտնված անձինք են։ Այսինքն սրան Ալիևը ասել է Թուրքից չեմ նեղա, բայց թուրքը էլ ոնց է լինում։ Սա թուրք բառից չեմ նեղանում։ Ճիշտ էլ անում ես չես նեղանում։ Ուրեմն այս բոլոր լոլոներից հետո ես Ալիևի խոսքն բայց ես հարցի վրա մնացեք էլի, այս գերիների հարցը։ Իսրայելը մի ամբողջ ժողովրդի կոտորում է Նաթանյահուն։ Պատերբանա գտել իր համար, ասում է գերիների թեման, հեսա նոր էլ մի հատ շենք sense հողին է հավասարացնում, փարթում է ցեղասպանություն անում Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ միասին գերիների, գնացել է ամենաբարձր ամբիոնում։ Անազատության մեջ բառ չի խոսում գերիների մասին։ Բառ չի խոսում։ Ինչի թուրք է ինքը։ Իրանցից է։ Իրանցից է։ Իհարկե ճշտամի է։ Քանի անգամ ենք այս տաղավարից ես ասել։ Չհարցնում եմ, ասենք հայ նորմալ մարդը, երկրի ղեկավարը, sense բան կանի։ Չի կարող։ Բայց այդ նույն երկրի ղեկավարը ճիշտ էր ասում Լևոն Տեր-Պետրոսյանը, անհոգ բանով սես նստած վայելում այդ տառապանքները, որ այս մարդիկ Բաքվի բանտում տանում են, ինչի մենակ Բաքվի բանտում, այստեղի բանտում։ Այս խեղկատակը, որը վախում է գերի բառը ասել ռազմագերի, հա։ Ուրեմն 21 թվականի մարտ ամսին ինչ է ասում։ Չէ, մի հատ 20 թվականի սեպտեմբերի 27-ին գրվի առաջին օրը։ Արույցի կատ խմած, այդ իր հարբեցող, հա, ոգելիչ խմիչքը, մենք պարտավոր ենք հաղթել եւ դրա համար կա միայն ու միայն մի նախապայման, որ մենք ինքներս մեզ խոստանանք, որ ոչ մի միլիմետր չենք նահանջի մեր պատմության, մեր ժողովրդի, մեր Արցախի, մեր ապագայի եւ մեր անցյալի, մեր ինքնության եւ մեր արժեքների պաշտպանության դիրքերից։ Հետո ասել։ Փաշինյան Նիկոլը։ Ինչ եք ասում։ Բայց Բաքվի բանտում չի։ Հա։ Չէ, բայց ինչի բա, Ալիև, բան չի չես տանում, բալը տես ինչ է ասել։ Հա։ Թուրքիշնա։ Իհարկե, բայց Թուրքիշանը։ Չէ, բայց այս բաները հայրենիք ունեցող մարդկանց է, չէ՞ տարել, այս մարդը պաստորեն այս կոչով, այս բաները ասել, հա։ Եվ քիչ է, կեցե Արցախի հանրապետությունը։ Վա, ինչ բան կա, Արցախի հանրապետություն կա, հա։ Կեցե Հայաստանի, չէ, հələ ժամանակ չէ, կեցե Հայաստանի հանրապետությունը, կեցե հայոց սփյուռքը։ Ինչ եք ասում, ասեց յան տվեք ինձ։ Հիմա 44 օրից հետո 21 թիվ մարտ ամիս, սա հաջորդ բարբաջանքը։ Եվ ես ուզում եմ ասել, որ շատ կլինեն հարցեր, որ թե մեր տղերք ինչի համար զոհվեցին։ Ժողովուրդ, ես ուզում եմ շատ կոնկրետ պատասխանել այս հարցին,
մեր տղերքը զոհվեցին այն բանի համար, երբ որ այսօր Ադրբեջանի նախագահը հայտարարի, որ Ղարաբաղի հարցը լուծված է, մենք կարողանանք ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Փաշինյան Նիկոլ մարտ 21 թիվ։ Այսինքն Արցախը կա։ Այսինքն Արցախը մերն է։ Այդ թվին է ասում, չէ՞ դեռ։ Այո, հիմա այս Սերիկա ուսեցա, չէ՞։ Այսենցա ձեր գլուխ խելքը ուտելու նորից այս մյուս ընտրությունների սպասեք։ Մարտի սրա այս ինչ որ ես նոր ընթերցեցի եւ հիմիկվա մակում իր խոսքը, սա գիտեք ինչա, քաղաքական առումով սա ներքնաշորը Ալիևը արդեն իջացել է եւ արդեն գործողության սկզբի մեջ է։ Քաղաքական առումով, որտեվ չի կարող մարդը ասել այն ինչ որ ես կարդացի 20 թվին, 21 թվին եւ հիմա վախենալ, ասի ռազմագերի բառը, որ իրականում ռազմագերի են, չէ՞, փաստացի։ Եվ դրան իրան ով է իրավունք տվել, որ ինքը որից է ձևով ասի ռազմագերի։ Հետո դրանից հետո նեղացած հարսի նման սկսում է ՄԱԿ-ի ամբիոնից բողոքել Ալիևի մասին, ընդամենը բողոքել։ Ինչ է ասում։ Ադրբեջանի նախագահ ում հետ ընդունել ենք Վաշինգտոնի հռչակագիրը, դրանից հետո մի քանի անգամ այդ թվում այս ամբիոնից օգտագործել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցք արտահայտությունը։ Ես կկարդամ Ադրբեջանը հայերի համար է արել։ Այս կապիկությունը այս բաների։ Ես կընթերցեմ ինչ ասել է Ալիևը Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ։ Այս մյուսը սա է, կարմիրով։ Հաջորդը, այս խեղկատակ ինչ ասում։ Ադրբեջանի նախագահը տարբեր ամբիոններից խոսում է Հայաստանի իբր կապիտուլյացիայի մասին։ Այնինչ Փաշինյան Նիկոլը ասում է, որ Հայաստանում արդեն խաղաղություն է հաստատվել։ Տարածաշրջանում խաղաղություն է հաստատվել։ Մյուս կողմից էլ բողոքում է, թե Ադրբեջանի նախագահը ախրխի ասում, որ Հայաստանը պետք է կապիտուլացվի։ Հաջորդը ասում է, միջազգային հանրության ուշադրությունն եմ հրավիրում այն փաստին, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի եւ այդ օրինակ խոսույթները ձեռք բերված պայմանավորվածություններից չեն բխում, կապ չունեն համաձայնությունների հետ, ունեն գրգռող եւ նեգատիվ ազդեցություն եւ ընկալվում են որպես ինքնիշխան երկրի նկատմամբ տարածքային պահանջ, ի հեճուկս ձեռք բերված եւ հրճակված պայմանավորվածություններ։ Ալիևը ասում է, Եթիմի տեսքով ում է դիմում։ Հերթական Եթիմի տեսքով անիմաստ դատարկ որ բանարեք էլի։ Այդ դալիճում նկարում են մի 8 հոգանոց իր պատվիրակությունը, երբ մի 10 հոգի ամբողջ դալիճում լինի։ Բայց կարևորը որ նկարող այդ 8 հոգի իր պատվիրակությունն է, դատարկ դալիճում խոսում է։ Հիմա սա որ ես ասում եի միջանցք է տվել եւ կրկին անգամ այս ամբիոնից ինչ է ասում Տրամպի ուղու վերաբերյալ։ Այս պայմանավորվածությունները Հայաստանի Հանրապետության համար լավ արդեն ոչ միայն Տրամպի ուղու, այլև մյուս սահմանային անցակետերում սահմանային մաքսային եւ այլ հսկողությունների նորագույն տեխնոլոգիաները ներդնելու դիտանկյունից, որոնք համապատասխան կլինեն ժամանակակից ամենաառաջավոր ստանդարտներին, ուշադրություն դարձրեք։ Էսի սարքեր է դնելու Հայաստանում ոչ մաքսայինը, ոչ հարկայինը, ոչ է սանիտարականը չեն ստուգելու։ Սա նորագույն, պատկերացնում եք օրինակ նորագույն տեխնոլոգիան տրամաբանորեն, տեխնիկապես առավել զինված պետությունները չէ՞ պետք է անեն։ Օրինակ Ֆրանսիան հետաքրքիր է, sense բան չի անում։ Նորագույն տեխնոլոգիայի տեղը չգիտի։ Սպասում է Մակրոնը Նիկոլին հարցնի, ապե ասի այդ նորագույն տեխնոլոգիան որտեղ ասա ես էլ իմ սահմանում դնեմ։ Կամ Բրիտանիայի վարչապետ Ստարմերը ասի, լսի Նիկոլ ջան, ցավը տանեմ։ Վաթելա դու մեր ղազն ես, 1000 տարվա մեր հավաքագրված ավանակն ես։ Այդ նորագույն տեխնոլոգիան ասա ես էլ իմ սահմանում դնեմ։ Էլ ինչ մաքսային, ինչ սահմանապահ, ինչ սանիտարական, էլ չեմ ասում Միացյալ Նահանգների նախագահ, վերջում ասել է Նիկոլ Վավայևիչ, ցավը տանեմ, նորագույն տեխնոլոգիան բերի մոտ, ես այդ միգրանտներին մեկ-մեկ անձնագրերը չստուգեմ, նարկոտիկի թմրամիջոցի պարունակություն մոտ լինելու փաստերը չստուգեմ, իմ մաքսայինը չստուգի թե ինչա ներկրում, այս տեխնոլոգիան բեր ու լրիվ հարցերի լուծում է։ Այս ախմախը ինքը ավանակ է, մտածում է ավանակը մեկ ենք, ավանակը դու ես։ Նորից եմ ասում, ՄԱԿ-ի ամբիոնից նման բան ասել, սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում մեր 3 կառույցների ներկայացուցիչները իրենց լիազորություններով գործառույթներ չեն իրականացնում, նշանակում է, որ այն տարածքը, որը տրվել է, դա միջանցք է։ Հիմա լավ, սրա վրա շատ Բայց ինչ էր հոխորտում Ալիևը։ Հիմա նայեք Ալիևը, Ալիևը չի հոխորտում Ալիևը, ինչ էր ասում, ինչ ներքնաշորի իջացած քաղաքական առումով Նիկոլի, արդեն գործի դուք 2 օր ժամանակ ունեիր պատասխանել ու էլի վախվորած, ողորմելի, թշվառի նման գնացել ինչ որ sense։ Հիմա Ալիևը ինչ է, շատ Ալիևը
շատ Էսում հետ որ գնում եք խաղաղության հայեր, այն որ սենց անհոգ ձեր տանը նստած եք, ձեր հոր արևին խաղաղությունը բերել է, ուղղակի բան է, խաղաղությունը բերել հասցրել են շենց հրում են, բռնեք, եկա։ Հիմա եւ այսպես Ալևին չասում, ուշադրություն դարձեք եւ ամեն ասացի տակ բառեր կան, որտեղ ինքը հսկայական գործընթաց է սկսելու, այսպես։ Ասում է գրեթե 30 տարի Ադրբեջանի ինքնիշխան տարածքի մոտավորապես 20%-ը գտնվում էր Հայաստանի կողմից, ուշադրություն դարձրեք, օկուպացիայի ներքո, ռազմական օկուպացիայի ներքո, այսինքն Հայաստան պետությանը ինքը ռազմական օկուպանտ ասում։ Վերջ։ Եվ այս օկուպանտ երկրի հետ Փաշինյանը ասում է, մենք խաղաղության պայմանագիր արդեն խաղաղություն է գալիս։ Պարոն Ապետյան, բայց արանքում էլ ասեք, սիրելի հայ ժողովուրդ, այս մարդու հետ դու գնում եք խաղաղության։ Հիմա շարունակությունը, իհարկե, հաջորդը Հայաստանի կողմից էթնիկ զտումների եւ ռազմական հանցագործությունների քաղաքականության արդյունքում 1 միլիոն ադրբեջանցիներ վտարվեցին իրենց հայրենի հողից 300,000-եր ասում, ես ասում եմ, չէ, միլիոնից միլիոն կես են, չէ՞ գալու։ Նրանց հիմնարար մարդու իրավունքները կոպտորեն խախտվեցին։ Նիկոլ, բա մեր այդ 1 միլիոնը, որ եկել է Ադրբեջանից, լեզուդ կչորանար, որ խոսել, ինչի չի խոսել։ Ինչի դրա մասին չի խոսել։ Իրան արտոնված է։ Ինչի չի խոսել Բաքվի ցեղասպանության մասին, Սումգայիթի ցեղասպանության մասին, Կիրովաբադի ցեղասպանության մասին, Ջերմուկի Բարսունքի վրա մասնատված կանանց մասին, Արցախում գլխատված երեխաների ծերերի մասին, բռնաբարված խոշտանգված գերիների մասին, ով էր խոսալու Նիկոլ։ Հիմա ինչ ասում Ալև, այս ինչ որ ես ընթերցում եմ հատուկ ընդգծածին կողմից, սա ցանկացած երկրի նկատմամբ իրավական եւ ռազմական եւ տնտեսական գործընթաց սկսելու հայտարարություններ է։ Իսկ ինքը ինչ արել, բոլոր հայցերը ինչ արել։ Այս խեղճակը ասում է բան, խաղաղությունը արդեն մի վիբրատորի մասնագետ էլ կա երկրորդում ասան, ասում է ժողովուրդ, ասում է, էլ պատերազմ, բան, sense բաներ չի լինելու, ինչ պատերազմ, ինչ բան, ես անպայման ուզում եմ այս խեղճակի ասացնել, անունը Ալեն Ազգանո Սիմոնյան։ Ով է ինքը։ Ասում է համատեղության կարգով ազգային ժողովի նախագահի պարտականությունը, նախկին պոռնոաստղ։ Ուրեմն ինչ է ասում, 30 սա ինչ է ասում, Ռուսան նայեք, պատերազմը այլևս չի լինելու։ Այսինքն հիմա ես այս հաղորդման երկրորդ մասում կասեմ, որ 5 րոպե պակաս Մոլդավիայում, Մերձդնեստրում եւ Ուկրաինայում ՆԱՏՕ-ն զորքեր է մտցնել, որ ռազմական բախում լինի այս ընտրությունների արդյունքում։ Այս խեղճակը, այսինքն աշխարհի ջոջերը որոշել են պատերազմ։ Այս խեղճակը ասում է, պատերազմ այլևս չի լինելու։ Մեր երեխաներն այլևս չեն զոհվելու։ Միջանցք չի լինելու։ Ճանապարհներ են բացվում։ Ալեն Սիմոնյանը։ Տարածաշրջանի բոլոր ճանապարհները եւ սահմանները բացվելու են։ Հիմա ես վերադառնամ Իլհամ Ալիևին։ Ինչ ասում Իլհամ Ալիևը։ Պատերազմի ընթացքում Հայաստանը, ուշադրություն դարձեք, բալիստիկ հրթիռներով եւ կասետային զինամթերքով ռմբակոծեց մեր քաղաքներն ու գյուղերը։ Դե արի մի աս, այ հարբեցող ծաղրացու։ Բայց որ ֆոսֆորային եւ կասետային, իրեն կասետային ռումբ օգտագործել են ֆոսֆորային։ Ադրբեջանը մեր նկատմամբ։ Այս խեղճակը ձայն չի հանում։ Ուրեմն մեր քաղաքներն ու գյուղերը սպանելով ավելի քան 100 անմեղ քաղաքացիական անձանց։ Դուք հասկանում եք, սա պատերազմական հանցագործություն է Ալիև ասում։ Սակայն Ադրբեջանը պատերազմը մղեց միջազգային մարդասիրական իրավունքի լիովին համապատասխան։ Ահա բեկիշներով, Թուրքիայով, Թուրքիան հայտարարում է Իսրայելով, Պակիստանով։ Մենք ապահովեցինք քաղաքացիական բնակչության պաշտպանությունը եւ ձեռնպահ մնացինք ոչ ռազմական ենթակառուցվածքների վրա հարձակումներից։ Ստեփանակերտում հարվածում էին, խփում էին մանկապարտեզներին, դպրոցներին, շենքերին բնակելի։ Ասում եմ, դες բանը չեն կարի։ 44 օրյա հայնական պատերազմի ընթացքում Բերանին չեկաք, բան չասեց էս մեջ։ Չէ, չկա, այդ մեր հայվանը չէ։ Եվ որ հայվանը ինչ ասել։ Ուրեմն ասում է 44 օրյա հայնական պատերազմի ընթացքում մեր զինված ուժերը ազատագրեցին օկուպացված տարածքները եւ վերականգնեցին Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Համաձայն միջազգային իրավունքի եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի համապատասխան բանաձևերի։ Ալիևը վարակվել է հիվանդությամբ։ Ինչու՞։ Ինքը փորձում է 22 թվի հոկտեմբերի 6-ի Պրահայի մասին չխոսել, որ այդտեղ է որոշվել, որ մի տարի հետո Արցախը հայաթափվեց։ Գիտեք ինչ ասում Ալիևը։
2020 թվականի նոյեմբերի 10-ը պատմության մեջ մտավ որպես այն օրը, երբ Հայաստանը կապիտուլացվեց, սուտ ասում, եւ Ադրբեջանը տարածքային ամբողջականությունը վերականգնեց գրեթե 30 տարվա օկուպացիայից հետո։ Հայաստանը կապիտուլացվեց, հա։ Բայց ասում է նոյեմբերի 10-ին, նոյեմբերի 10-ից մինչև 20 թվի, մինչև 23 թիվ սեպտեմբերի 17-18 Արցախում հայերը ապրում էին, զինված էին եւ իրանց հայրենիքը կարող էին պաշտպանել։ Բերանի չեկավ Նիկոլ Երկորը։ Չէ, ինչ բերի։ Բան չասեց։ Երկու հետո։ Նիկոլի հոգեվիճակը ներքաշորը հանած վիճակա, ոնց կարա բերանին գա, 5 մտքերով չգիտեմ որտեղ։ Հարցնում եմ, հարց եմ տալի, ժողովուրդը նստած հավատում է, որ հեսա խաղաղություն է գալու, ուզում հասկանամ ինչ Հիմա հաջորդը Ալիևը ինչա թափ տալիս։ Սկզբից Նիկոլի, հետո նաև Հայաստանի քաղաքացիների վրա։ Հաղթական պատերազմից անմիջապես հետո Ադրբեջանը հայտարարեց իր պատրաստականության մասին նոր գլուխ բացել Հայաստանի հետ հարաբերություններով, էսի հարաբերություն չէ, էսի սնաշինյա է։ Էդի սնաշենյա, բանը կբացես, բառանը կնայես։ Ну, հարաբերություն բառը ռուսերեն, բայց դա սեռական հարաբերությունների է վերաբերում։ Հիմնվելով տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության փոխադարձ ճանաչման վրա։ Հաջորդը ասում է, չնայած տարբեր սադրանքներին, բանակցությունները տրվեցին դրական արդյունքներ, քանի որ դրանք անցկացվեցին բացառապես երկկողմանի հիմունքներով առանց որևէ արտաքին միջամտության։ Սուտ ասում 22 թվից մինչև 25 թիվ Արեմուտքը միջամտեց մինչև 23 թիվ, 20 թվից 23 թիվ Արեմուտքի խաղաղությամբ, բայց ուշադրություն դարձեք, 22 թվի հոկտեմբերի 6-ի մասին Ալիևը բան չի ասում, որտեղ իրականում Փաշինյանը Արցախը ճանաչեց Ադրբեջանի Բերանին եկավ, Չէ, ինչ բերանին գա, այդ ինքը հələ մտքով բանա, ինչ են ասում, Ինչա։ Արգազմի մեջ է քաղաքական առումով։ Ալիևը ես գրածը որ երկու կարդացել ասես։ Շեղված են, ինչից խոսում եք դուք էլ եք։ Հիմա էտա, տարածաշրջանային, հիմա ուշադրություն դարձեք։ Ալիևը վերջին հարվածը գոտկատեղից ներկև եւ ասում է Նիկոլ, Նիկոլ ասում է լավ է։ Տարածաշրջանային կապը կազմում է մեր տեսլականի հիմքը։ Երկարատև խաղաղության համար Վաշինգտոնյան գագաթաժողովի կարևոր արդյունքներից մեկը Տրամպի միջազգային խաղաղության եւ բարգավաճման ուղին, որը կապահովի ուշադրություն դարձեք, այդ ուղին ինչա ապահովում, ասում է Ալիևը։ Կապահովի անարգել անցում Զանգեզուրի միջանցքով եւ Կամրապնդի տարածաշրջանային կապը։ Այսպես էս միջանցք։ Նիկոլ ասում է, ախր էս Ալիևը երկու օր հետո ախր խի ասում է միջանցք, ախր ոնց որ թե միջանց չէ, էլի։ Տղերք։ Հիմա Ալիևը Նաև հայ ժողովրդին ասում ականջներին տող արեք, կռիվը չի պրծել, ես էլ շատ ստանալիք ունեմ։ Ուրեմն ինչ ասում ընկեր Ալիևը, 900 Ամերիկան շնորհակալություն է հայտնում 907 բանաձև հանելու, որ ուղղակի Ամերիկան զենք վաճառի Ադրբեջանին, դա համար շատ շնորհակալ է։ Բայց հայերը ինչ բարբարոսություններ են արել, սրա պատասխանել է Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացուց մինչև վարչապետ կոչեցել է, ասում է Հաղթանակից ամիջապես հետո Ադրբեջանը սկսեց ազատագրված տարածքներում լայնածավալ վերակառուցման ծրագիր։ Օկուպացիայի ընթացքում Հայաստան հողին հավասարեցրեց մեր հարյուրավոր քաղաքներն ու գյուղերը։ Եվ դիտավորյալ ոչնչացեց 65 մզկիթ։ 385 եկեղեցի ատավել, որ արդեն մեծ մասը ավիրել են։ Այն երկու խոշոր եկեղեցիներն վանքերը որ կան, դա միայն ու միայն ինչի ամնում, ինչի, որտեղ Պուտինն ասել է դա իմ հովանավորության տակ է։ Սա Հայաստանի քաղաքականությունն էր, որը գրեթե 30 տարի կառավարվում էր ռազմական հանցագործների կողմից։ Ինչ է, եկավ Հիմա այս ռազմական հանցագործները ովքեր էին եղել, մի մասը Ադրբեջանի բանտում են, մի մասը Հայաստանում են ապրում։ Բայց Ալիևը նորից եմ ասում, սրա առաջ պահանջա դնելու ցուցակ, մեծ ցուցակ, ասելու է տալու է։ Ալիևը ցուցակ չի դնելու, ոչ էլ Թուրքիան, իրանք ամբողջ Հայաստանն ու հայությանն է վերցնելու։ Սկզբից։ Ամբողջ Հայաստանն ու հայությանն է շարունակությունը, ասում է, ուշադրություն դարձրեք։ Մի մոլորեցեք է ժողովրդի մի մասնել են տականք շերտը, որ մխիթարվի ասի, դե ոչինչ իրանց կտան, ոնց որ հիմա վեճները չի, որ Բաքվի բանտում նստած են, հետո կասեն թող մի 100 հոգու էլ տանեն, բոլորիդ է հանձնելու, բոլորիս է հանձնելու։ Հիմա նայեք, Ալիևը տարբեր ժամանակ տարբեր թվեր էր ասում։ Մակի ամբիոնից 10,000 թիվը։ Դա չասեցիք դրա պատասխանը տվեց Նիկոլը։ Իհարկե ոչ, 10,000 թիվը 4,000-ի է իջացել, հիմա ասեմ ինչ 4,000-ը։ Ասում է 1990-ականների սկզբից ի վեր Հայաստանի ագրեսիայի եւ օկուպացիայի ընթացքում անհետ կորած գրեթե 4,000 ադրբեջանցիների ողբերգական ճակատագիրը պահանջում է հատուկ ուշադրություն եւ գործողություններ։ Սա գալիս է այն ստորագրած փաստաթուղթը 9-րդ փաստաթուղթ են չէ ստորագրել 9-րդ կետը։ Հիմա 9-րդ կետը ես կարդում եմ
որտեղ Հայաստանը ինչ պարտավորության տակ է մտել։ Այս 4000 մարդու ասում Ալիևը ասում սպանել եք 4000-ին, ով է սպանել, ով է պատվիրել, ով է պատասխանատու, բոլորը հանձնվելու են ինձ, բոլորը անխտիր։ Մի վարքյան, ես ես գտնեմ, էսա գտա։ Հոդված 9 Հայաստանի Ադրբեջանի միջև նախաստորագրված համաձայնագրի հրապարակում։ Հոդված 9 ուշադրություն։ Կողմերը պարտավորվում են հասցեագրել երկու կողմերի ներգրավմամբ զինված հակամարտությունում անհայտ կորած անձանց եւ բռնի անհետացումների դեպքերը, բռնի անհետացումների, այդ թվում ուղղակիորեն կամ հարկ եղած դեպքում համապատասխան միջազգային կազմակերպությունների հետ համագործակցությամբ այդ անձանց վերաբերյալ արկա բոլոր տեղեկությունների փոխանակման միջոցով սույնով կողմերը ճանաչում են այդ անձանց ճակատագրերի բացահայտման, իսկ գիտեք չէ բացահայտում ինչա, ով է կազմակերպել, ով է հրաման տվել, ով է կատարել, այդ թվում մասունքների որոնման եւս պատշաճի վերադարձման, պատշաճ քննության միջոցով այդ անձանց առնչությամբ արդարության ապահովման կարեւորությունը, հասկանում եք, քանի տասնյակ հազար մարդու Հայաստանի միանգամից դամորկեն սուր է կախվելու։ Ես տարբերակներից մեկն է, որ ինքը ամբողջ Հայաստանն է վերցնում, բայց եթե այս պայն դա չի վերցնում, առնվազն մի քանի տասնյակ հազար գնալով այդ մեր սցենարը, որ մենք ասում ենք միանգամից է վերցնում, դա ավելի մոտ է իրականությանը, քան այն, որ ինքը մի քանի տասնյակ հազարի ցուցակ է ներկայացնում, բայց Ալիև չներ, եթե սա չասեր։ Ալիևը այդ թափթփուկի գլուխը ծեփեց պատին, հայ ժողովրդին էլ հետը էլի չկա պատասխան։ Իհարկե չկա, ոնց լինի։ Ինչ ասում Ալիևը։ Իր մասին է խոսում ինչը արել։ Այս խեղ կատակը գնում է ՄԱԿ-ի ամբիոնից խաղաղություն է մուրում, ասում ես այդքան էլ վատը չեմ էլի։ Ես ասում եմ, տեսեք, ոնց եմ ծեփելու ես Ալիևը ասում է, նայեք ես ինչ երկիր եմ, ՄԱԿ, եւ այս Չնթռլոնով է, ինչ երկիր է ներկայացնում։ Ասում եմ մենք ներկայումս բնական գազ ենք արտանում 14 երկիր, ինչը Ադրբեջանը դարձնում է խողակաշարային գազի աշխարհի առաջատար մատակարարը։ Հաջորդը ասում է Արևելք կարեմուտ հյուսիս հարավ միջանցքները 22 թվից ի վեր միջին միջանցքով բեռնափոխադրումների գրեթե 90% աճ են գրանցել։ Այդ միջանցքով տարանցման ժամանակ զգարելուն կրճատվել է Կասպից ծովի ամենամեծ առևտրային նավատորմը, Ալատ միջազգային առևտրային նավահանգիստը, որի թողունակությունը առաջիկա տարիներին կհասնի տարեկան 25 միլիոն տոննայի, Բաքու-Թբիլիսի կարճ երկաթուղին, ինչ միջազգային օդանավականներ, տարածաշրջանի ամենամեծ բեռնափոխադրող ավիաընկերությունը եւ այլ գործոններ Ադրբեջանը վերածել են միջազգային տրանսպորտային կենտրոնի։ Այս Ադրբեջանը ես շատ բաներ չեմ կարդում։ Եվ այս խեղ կատակը ինչ է ասում Հայաստանը, ինչ է, եթե պատասխանն է էլի թե Ալիևին։ Ասում եմ մենք էլ տենց վատ երկիր չենք։ Ստեղ բան կանենք 26 թվականին աննախադեպ է լինելու Հայաստանի Հանրապետության միջազգային ներգրավվածության տեսանկյունից աննախադեպ, ասում եմ բռնվեք չընկնեք, ինչ է մայիսին Հայաստանի Հանրապետությունը հյուրընկալելու է եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթաժողովը, աննախադեպ, եւ այս համայնքի բոլոր երկրների կառավարությունների ղեկավարին սիրով հրավիրում են մասնակցելու այդ կարևորագույն միջոցառմանը։ Ալիև ասում է ես ասող եմ, գազը վաճառող եմ, նավթը վաճառող եմ, ճանապարհների տերն եմ, Հայաստանը իր ղեկավարով կզած է իմ առաջ, երբ ուզում կմտնեմ այդ երկրից ետ առնել չմնա, Հայաստան բարձել հտառը չմնա։ Թուրքիան էլ այն կողմից Ալիևին ասում է մալադեց, ցեղասպանության հարցն է սուծում, ատոմականի փակելու հարցն է սուծում, դու որպես մահակ։ Եվ այդպես շարունակ։ Սա էլ այն ինչ որ իրականում ՄԱԿ-ի ամբիոնում խոսել է այս խեղկատակը եւ խոսել է Ալիևը։ Ալիևը ասում է պատերազմը ես հետևություն եմ անում, այսքան կարդալուց հետո, ընդ որում ես ոչ բոլորը կարդացի, ընդհանրապես որոշ ընդգծված մասեր։ Ասում է պատերազմը չի ավարտվել, օկուպանտ երկիր ես, հիվանդ ժողովուրդ ես, ֆաշիստական պետություն ես, հանցագործ ղեկավարներ ունես, այսքան գյուղ եմ կորցրել, այսքան մարդ անհետ կորացա, բոլորի հատուցումը պիտի տաս, փոխհատուցումը պիտի տաս, ռազմական տուգանքը պիտի տաս, այդ երկրի Ինչքան էր վերադարձը 1 միլիոն մարդ, այդ հետո 1.5-2 միլիոն են դարձնելու, երկրից կեսից շատ են ինձ ես տալիս։ Հարգելի հայրենակիցներ, ձեր դռները լայն բացեք, հյուրընկալ, բայց չմոռանաք։ Փաշինյանը խորհուրդ կտա թե երբ, ինչից հետո, թուրքերի առաջ Ադրբեջանը ոչ մի պայմանագիր չի ստորագրում եւ մաքսիմում վերցնել այն շորտի վերցնի։ Անհոգ անդարտ նստեք, սպասեք, թե ոնց է այսպես գալու բոլորիս Հրթի Ալիևը եւ որպեսի եւ վերջում որպեսի իմ ասածը վերացական չլինի, որ ոչ միայն մեր տարածաշրջանը, ամբողջ աշխարհը
այսօր լուրջ ռազմական բախման մեջ է։ Տարբեր տեղեր։ Հիմա ռազմական նոր բախում առաջանում։ Ուրեմն 3 տեղի ունեցավ Մոլդավիայում ընտրություններ, որպեսզի եվրոպական քաղաքակիրթ Եվրոպայի ժողովրդավարական նկրտումների մասին ավել պակաս չխոսեմ, ընդհանրապես մի փաստի մասին։ Նախնական արդյունքների համաձայն նախագահը 51% ընկով դերեք, ես փաստ եմ ասում։ Ուրեմն 500,000 Մոլդավիայի ազգության մոլդավացի ապրում աշխատում են Ռուսաստան, որից 300,000-ը քաղաքացի են, ընտրելու իրավունք ունեն։ Ուրեմն 300,000 թույլ են տվել բացել 2 տեղամաս որտեղ տվել է եւ փոխանցել են որքան ընտրողի քվեաթերթիկ 10,000։ Այս էլ եվրոպական դեմոկրատիան։ Իսկ Իտալիայում բացվել է 75 տեղամաս։ При том, что в России живет раз больше. Այն պարագայում, երբ Ռուսաստանում ապրում է 40-50 անգամ շատ ավելի մոլդովացի, ան Իտալիայում։ Սա հիմա ինչի է բերելու ամենամեծ վտանգը, ես իմ խոսքը ամփոփեմ։ Բերելու է հետեւյալին։ Պրեդնեստրովիայում 24 թվականի 33 տեղամաս է եղել, հիմա թույլ են տվել 12։ Ընդ որում կամուրջը, երբ որ Դնեստրի երկու ափերը միացնում են, կամուրջը փակվել է, երեք, վերանորոգման պատրվակով, որ մեր Դնեստրի քաղաքացիները ընտրություններին չմասնակցեն։ Այս էլ եվրոպական դեմոկրատիա։ Հիմա ասեմ ինչ մեծ վտանգներ է սպասում այստեղ, ընդ որում 5 րոպե պակաս Ռուսաստանի հետ ՆԱՏՕ-ն կարող է պատերազմել։ Ուրեմն ակնհայտ է չէ կեղծիքները։ Ակնհայտ է, որ ժողովրդի ճնշող մեծամասնությունը թույլ չեն տվել ընտատեղամասերին մոտենալ։ Էլ չեմ ասում այն տեսագրությունները, որ փողերը ինչպես էին բաժանել, այն կողմ վրա են դնում։ Նորից եմ ասում, Ռուսաստանում 300,000 ընտրողին տվել են 300,000 ընտրողին 10,000 քվեաթերթիկ։ Այս է եվրոպական ժողովրդավարությունը։ Եվ արդյունքում լինելու է հետևյալը իմ կարծիքով, ամենաառարկայական սցենարը հետևյալն է լինելու։ Այս բանը Ռումինիայում մոտ 20,000-անոց բանակ է կենտրոնացված, որը ցանկացած բան պատրաստ է մտնել Մոլդավիա։ Այս պահին երկու կորպուսի չափով բրիտանական եւ ֆրանսիական զորքերը ուղևորվում են Օդեսա։ Հիշեք, Օդեսան մեր Դնեստրին կապող տարածքն է։ Այսինքն, եթե մեր Դնեստրի վրա զինված ընդ որում ժողովրդը հիմա այս այլանդակություններից հետո իջնում է փողոց, ոստիկանությունը սկսում է ուժ կիրառել, այդտեղի ժողովուրդը այդ ուժին ուժով է պատասխանում, Ռումինիայից զորք է գալիս եւ Ուկրաինայի Օդեսայի մարզից զորք է մտնում մեր Դնեստրի 400,000 մարդ են ապրում, որոնք Ռուսաստանի քաղաքացիներ են։ Ինչ է կարծում, սա նորագույն նոր մարտահրավեր է Ռուսաստանին։ Ռուսաստանը կամ պիտի միջամտի, որ իր 250,000 քաղաքացու, որից 400,000 բնակիչ է մեր Դնեստրում, ոսի պաշտպանի։ Ուրեմն եթե ինքը զորք է մտցնում այդտեղ, նշանակում է ՆԱՏՕ-ի հետ պատերազմը արդեն սկսեց։ Վերջ, որտեղ Օդեսայում նորից եմ կրկնում Ֆրանսիայի եւ Բրիտանիայի հատուկ նշանակության երկու կորպուս արդեն ընթացքի մեջ են լինելու են շուտով։ Ես միտքս ավարտեմ Իվարկյան Անժելա։ Եվ եթե Ռուսաստանը չի միջամտում, ուշադրություն դարձրեք, հաշվի առնելով ինչ-ինչ իրողություններ, այն իրողությունը, որ ինքը կոնկրետ ՆԱՏՕ-ի հետ պատերազմի մեջ է, Բրիտանիայի այս ամբողջ քաղաքականությունը վերջին շրջանում ՆԱՏՕ-Ռուսաստան բախում ստեղծելն էր։ Եթե չի միջամտում, այդ ժողովուրդը սկզբունքորեն կռվով զոհվում է, բայց իր համար անչափելի բանակի հետ, եւ դրանից հետո Ռուսաստանում ինչ process-ներ են սկսում, ինչ է կարծում։ Ռեալ, իշխանապողության։ Այսինքն Պուտինին ասում են, ոնց դու 200-400,000 ռուսի, գագաուզի, մոլդավացու կյանքը ինչ-ինչ շահերից ելնելով զոհաբերեցիր, 100,000-ներով այնտեղ կոտորվեցին, բա դու ինչ ես անում։ Բա դու արժես որ նախագահ լինես, մեր տղերքը սահմանում են զոհվում։ Դու ինչ նախագահ ես։ Մեր ժողովուրդը մեր Դնեստրում է զոհում, դու ինչ նախագահ ես։ Այս կարգախոսներով հիշեք խոսքս, տնտեսական չկա։ Այս կռվի կարգախոսով Ռուսաստանում պատրաստվել է իշխանապողության գործընթաց։ 5 րոպե պակաս Ռուսաստանի դեմ ՆԱՏՕ-ն այն ճակատում ուրեմն պատրաստվում է կռիվ։ Երկրորդ ճակատը, ասեմ ձեզ, Կալինինգրադը օղակը սեղմվում է, բլոկադայի մեջ գտնող Ռուսաստանի Դաշնության տարածքը։ Եվ երրորդ ճակատը այստեղ։ Հիմա Հայաստանում կան որոշ խեղկատակ քաղաքական գործիչներ, վարչապետի պարտականություն կատարող անձինք, որոնք ասում են, վերջ, խաղաղություն է, ոչ մի պատերազմ չի լինի։
Այսպես, ես ավարտեցի։ Տեսեք, ինչն է այստեղ հետաքրքիր, հա, մենք գիտենք, որ Կոզակին հեռացրեցին, Դմիտրի Կոզակը ինքը զբաղվում էր այսինքն նախկին երկրներով եւ իր հեռացումը նաեւ պայմանավորում է նրանով, որ մեծ հաշվով ինքը տանուլ է տվել մի շարք հարցերում, կլինի Ուկրաինայի հարցում, այսինքն սխալ ինֆորմացիա ունեցել, սխալ է աշխատել Ղրիմի հարցում, Մոլդովիա, Հայաստան եւ այլն եւ այլն։ Հիմա Կիրիենկոն է եւ մեծ հաղթանակ, ասում էին հաղթանակ, եւ որ տեսեք կարողացավ հաջողացնել եւ Աբխազիայում ընտրությունները շահեցին, բայց շատ ծիծաղելի կլներ, որ Աբխազիայում էլ էլի ձախող էին։ Սա հերթական ձախողումն էր Կիրիենկոյի։ Մենք գիտենք, որ Կիրիենկոն նաեւ զբաղվում է Հայաստանում։ Ոնց որ թե մեթոդաբանությունը առանձնապես չի փոխվել, ինչպես որ աշխատեցին, ինչ որ կիրառեցին, ցույց ձախողեց։ Արդյոք նույն կերպ չեն աշխատում Հայաստանում եւ Հայաստանում նման կերպ աշխատելուց հետո էլ ես չգիտեմ Կիրիենկոն ինչ աշխատում է 26 թվականի ընտրություններին 26 թվականի ընտրությունները Մոլդովայի ընտրությունները ինչ արվելու Հայաստանում Այսինքն արևմուտքը ասելու է ինչ ուզում եք արեք Նիկոլին թուրքերն ասելու են ինչ ուզում եք արեք եւ ցեղասպան Միացյալ Նահանգները այսօր երկու ցեղասպան պետություն կա կոնկրետ Իսրայել եւ Միացյալ Նահանգներ, ճիշտ է։ Այն Միացյալ Նահանգները, որ իբրև թե եկել այստեղ միջանցք կա տալիս ու խաղաղություն, փաստ է, որ այսօր ինքը, այդ ես չեմ ասում, իրենք են ասում, իրենք ցեղասպան պետություն են։ Բոլորը դեմ են, բոլորը բան, միակ պետությունը, որ ցեղասպանությանը աջակցում է, պահում է, նպաստում է, այդ Միացյալ Նահանգներն են, ճիշտ է։ Հիմա Միացյալ Նահանգները Թուրքիայի ձեռքը բռնած, ասելու է այստեղ ինչ ուզում ես արա Նիկոլին, ճիշտ է։ Անելու է։ Ուզում ես փրկի, ուզում ես ձերբակալի, ուզում ես բոլորին հա։ Ինչ գնով ինչ խմբավորումներին քվեաթերթիկից հանի, ոնց որ Մոլդովիայի մանեցին, երկու առաջ, երկու խոշոր ընդդիմադիր խմբակցության քվեաթերթիկից հանեցին։ Դե կամ ճիշտ եք ասում, կամ միասնական ազգային ազատագրական պայքարը սկսում կամ այս կողմենքով, կամ մենք թիթեռ ենք նկարում, ոնց որ Մոլդովիայում բանը Կիրիենկոն ընդդիմության հետ թիթեռ նկարեց եւ վերջում դատարկ դաշտակի առջև կանգնեց։ Կամ էլ այն ժամանակ թիթեռ նկարեցին Թուրքիայի հետ եւ թույլ չտվեցին, երբ որ Օնի Գասպարյանն էլ չնայած իր հորարևին Մեր զինվորականները պատրաստվում էին, որ ինչ-որ բան անել, իշխանափոխություններ կամ նոր ընտրություններ անել, թույլ չտվեցին։ Այս էլ ավանակի ականջում քնած ռուսները, որ թվում էր, թե բանը շուստրություն արեցին, հարաբերությունները չեն ուզում լարել, միջև բան անեն, Նիկոլի գլխին տան, իբր թե իրանց եսիմիշներ էլի, հա գլխին կտան կանի, գլխին, անենց գլխին տվողներ կա, որ դուք մնացիք, չգիտեմ որտեղ, չնայած էսում համար եմ ասում, կարելի է կարծել, թե Ռուսաստանում նստած մեզ լսում են։ Եթե նկատի ունենանք իրանց ինֆորմատորները, այս մի ուրիշ ավանակի ականջում նստած դեսպան, Հայաստանում Ռուսաստանի դեսպան։ Անժելա, մենք մեր գործ անենք, հա։ Ռուսները, ամերիկացիները, Թուրքիա, ամեն մեկ իր գործն է, մենք մեր գործ անենք։ Ոչ մեկից պետք չի բողոքել, որ մենք թույլ ենք։ Չէ որ դավաճանենք, չեն կարողանում միասնական լինել, այո, չեն կարողանում, գնացել եք ազգային ժողովում ելույթ ա ունենում Սամվել Ֆարմանյանն, ասում է ծեծ կերած, Սամվել Ֆարմանյան, ձեր ժամանակ հարմար, ձեր ձեռքի տակ աշխատող ընդդիմություն էր, հիմա իրանց հարմար ընդդիմություն չի ծեծում, հիմա որ դու այնտեղ լինել, քեզ թվում է որ Նիկոլն ասես ջարդե, քեզ պակաս էին ջարդելու, որ քեզ ջարդեին ինչ էիր անելու։ Ինչ ինձ հետաքրքիր է, այսինքն հələ դեռ այնտեղ խնդիր ունեն ընդդիմության իրար բան ասել։ Ես քանի որ ժամանակի խնդիր ունեմ, ձեզ խնդրել եմ, հա, եւ վերջում ուզում եմ մի կարևոր բան։ ՄԱԿ-ում այս հարբեցող ծաղրացու եւ Ալիևի ելույթները, հա, արձագանքներն են նայում ընդդիմադիր դաշտի։ Շատ կարևոր է, էլի, որտեղ սկզբում ամենաբարձր ամբիոնից Ես միակ Իշխան Սաղաթելյանն միակ Իշխան Սաղաթելյան, չէ, Արա Պապյանն էլ է շատ լավ շեշտերով սատկացել։ Ուրեմն ես Արա Պապյանին եւ իր թիմին որպես ընդդիմություն չեմ նայում, 18 թվից մինչեւ հիմա շատ էլ իրանք խոսում են։ Հլու հնազանդ կատարում են տիրոջ պատվերները։ Եթե ասում են Ցեղասպան Միացյալ Նահանգների։ Ցեղասպան։ Այո։ Հիմա ես ասում եմ իրական ընդդիմություն, հայ-հեղափոխական դաշնակցություն, միակը, որը այս կարող է եւ հետո լինի, ես չգիտեմ, այսինքն կարող է նաեւ այլ կուսակցություններ, քաղաքական գործիչներ խոսեն։ Ես այս պայդրությամբ ասում եմ, միակը, որ ճիշտ շեշտադրումներով ասել է, դաշնակցությունից Գերագույն մարմնի Հայաստանի Գերագույն մարմնի ղեկավարն ասի Իշխան Սաղաթելյանը, որը ցավոք սրտի շատ վատ է, որտեվ այս փաստաթղթով իրականում Ալիև ասում է ես այս երկիրը վերցնելու եմ։ Սպանել եմ, այս թղթով ՄԱԿ-ի գրասենյակում ինքը ասեց. «Հայեր, բարև ձեզ, տալով Նիկոլի գլխին, գալու եմ ձեզ ցեղասպանեմ»։ Երեք չառաջորն ասել։ Ալիև ասեց ոչ մի պատերազմ չի կանգնել, այսքան բան Չաղու բախտավոր նստեք։ Գալս եմ վերցնեմ ու վերջ, այդքան բան։
Բայց ես չի որ հանձնվել կա, պիտի մեկը միասնական լինել, այո։ Մենք կռիվ անում ենք։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։